Հանուն եւ Որդվո եւ Հոգուին Սրբո ամեն։ Ողջունում եմ Քրիստոս մեր բոլոր քույրեր եւ եղբայրներին։ Այսօր ես կցանկանայի ձեզ հաղորդակից անել մի պատմության հետ, որը որ օրերս ընթերցեցի եւ որի մեջ որ մեծ հոգեվոր իմաստ կա մեր կյանքի վերաբերյալ։ Պատմությունը, որը որ զետեղել է, գրի է առել Երուխանը, վերցրված է մեր արևմտահայ իրականությունից եւ ներկայացնում է մի ընտանիքի։ Ռաֆայելին է ներկայացնում այդ ընտանիքից եւ այս ընտանիքի բոլոր անդամները ճարակ էին դարձել ինչ-որ մի հիվանդության եւ այդ ընտանիքից ողջ էր մնացել պապը, ծերունի եւ Ռաֆայելը, որը որ տարական դասարանի աշակերտ էր։ Եվ պապը չարացել էր իր թոռան վրա, չարացած էր, չար սիրտ ուներ, որովհետև թոռը միակն էր, որը որ իրեն հիշեցնում է այն անցյալը, որը որ ինքը ուզում էր մոռանալ։ Թոռը միակն էր, որի համար ինքը պետք է ստիպված լիներ ապրել։ Եվ ուրեմն շատ չարացած էր այս թոռան վրա։ Մի օր էլ պապը թոռանն ասում է, ինչի՞դ է պետք քեզ ուսումը։ Դուրս արի դպրոցից եւ գնա վաճառությամբ զբաղվի, մանրավաճառությամբ զբաղվի։ Մի կտոր, մի երկու կոպեկ աշխատիր, մի կտոր հաց աշխատիր, որպեսզի ապրենք։ Նրանք ապրում էին հետնախորշերից մեկում։ Մութ եւ խավար խոնավ մի սենյակի մեջ, գետնափոր, կիսագետնափոր։ Եվ մանուկ Ռաֆայելը մի տուփ վերցնելով, վրան դարսելով տարբեր մանր-մունր բաներ, ինչպես ասում է գրողը, ծխախոտ, լուցկի եւ այլն, ինչ որ անհրաժեշտ էր, եւ թաղ իր մանկական ձայնով կանչում էր, որպեսզի գային եւ առնեին։ Եվ ամեն անգամ պապը երեկոյան, երբ որ Ռաֆայելը տուն էր վերադառնում, հաշվում էր ուրեմն վաճառածը եւ աշխատած գումարը եւ ամեն անգամ մի բան պակաս էր գտնում։ Եվ Ռաֆայելին ծեծում էր իր մտածելով, թե դաստիարակում, որպեսզի Ռաֆայելը գողություն չանի։ Շատ փիս էր ծեծում, ասում է հեղինակը, այնպես որ Ռաֆայելը հաջորդ օրը, երբ որ իր ընկերները կանչում էին, որպեսզի ինքը իրենց հետ խաղա, չէ որ մանուկ է եւ ինքն էլ էր ցանկանում խաղալ, ապա ինքը ասում էր, որ իր մարմնի կապտուկների եւ մարմնի ցավի պատճառով չի կարողանում խաղալ։ Եվ մի օր էլ պապը հիվանդացավ։ Երևի թե ինչ որ մի հիվանդություն եւ ասում է նրանց իրականության մեջ մտավ ձեռնափայտը, որով որ պապը շարժվում էր եւ Ռաֆայելի համար ել ավելի չարիք, որովհետեւ այլևս պապը ձեռնափայտով էր ծեծում Ռաֆայելին։ Այդ երեխային, որը որ փող էր աշխատում եւ պապի կարծելով այդ փողի մի մասը տալիս էր քաղցրավենիք եւ հատապտուղ առնելու, որպես մանուկ իր ցանկությունը բավարարելու ուտելու։ Ռաֆայելը իր ընկերների հետ, ինչպես ասում էինք, խաղում էր, չէր կարողանում չէ ասել իր ընկերներին։ Եվ այս ընկերների մեջ մի մեծահարուստի երեխա կար։ Ինչպես գրողն է ասում, մանրակերտը այն մարդկանց, որոնք որ մեծանալով ոչ ոքի չեն հարգում։ Իրենց անձերը բոլորից բարձր են դատում եւ բոլորին ծաղրում են եւ իրենց նպատակների համար բոլորին կարող են օգտագործել։ Մի եսասեր մարդու մանրակերտն էր այս մեծահարուստի երեխան, որը որ տարիքակից է Ռաֆայելին։ Եվ ուրեմն այս մեծահարուստի երեխան էր, որ երբեմն սիստեմատիկորեն Ռաֆայելին խաբելով, նենգելով իր այդ տուփի մեջից ինչ որ մի բան էր վերցնում, մի տուփ սիգարետ, մի տուփ լուցկի եւ իր ընկերների մեջ բաժանում էր ծիծաղելով եւ պարծենալով։ Նայեք մեր շուրջը, այդպիսի մարդիկ մեր շուրջն եկան, այդպիսի երեխաներ մեր շուրջն եկան այսօր։ Ինչևէ, առաջ անցնենք։ Տարիներ էին, սա տարիների կյանք էր ապրում այսպես Ռաֆայելը, փոքր, մանուկ Ռաֆայելը, մանուկ երեխան, որը որ սարսափելի օրեր էր անցկացնում։ Եվ իր սրտի տակ վրեժն էր հասունանում, վրեժխնդրությունը, թե արդյոք ով է այդ մարդը, որի պատճառով ինքը այսպիսի սաստկալի ծեծեր է ուտում, սաստկալի օրեր է անցնում, ով էր այն մարդը, որ իր մանկությունը կուլ էր գնում այս մարդու այս չարաճճություններին, չարություններին, այս մարդու զվարճանքներին։
Ինչև է։ Պատկերացրեք, տարիներ են անցնում երկար ու ձիգ եւ միշտ այս լրկանքների մեջ մեծանում է Միքայելը եւ մի օրեն պապը մահանում է։ Գալիս է եւ տեսնում է, որ պապը մահամերձ է եւ հազիվ ասում է գրողը, թե քահանան եկավ եւ վերջին թոշակը տվեց։ Այսինքն մահամերձներին վերջին հաղորդությունը տվեց եւ ասում է պապը մահանալուց էլ Ռաֆայելին սաստում էր եւ ասում. «Սիգարետ, ծխախոտ եւ լուցկի չգողանաս»։ Պատկերացրեք, չէր գողանում, մարդար էր, ազնիվ էր նա, նրանից էին գողանում եւ ինքը չգիտեր։ Եվ ասում այդ օրվանից Ռաֆայելը մի կողմ գցեց ռափոն, մի կողմ գցեց այդ տուփը եւ սկսեց ձկնորսությամբ զբաղվել։ Տարիներ անցան։ Եվ լսվում էր Պորսո փողոցներում Ռաֆայելի զնգուն ձայնը, որ հրավիրում էր իրենից ձուկ առնելու։ Գրողն ասում է, թե նա գրեթե երջանիկ էր։ Երեկոները անց էր կացնում խաղաղ ծովի վրա ձուկ բռնելով եւ առավոտները Պորսո փողոցներով ձուկ էր վաճառում եւ մարդիկ հարգում էին նրան։ Հարգում էին իր մաքուր սրտի, ազնիվ հոգու համար եւ ասում է բոլոր մեծահարուստները նրանից էին ձուկ առնում, որովհետեւ գիտեին, որ նրա ձուկը թե էժան է, թե լավն է եւ թե թարմ է։ Ուրեմն այստեղ ուշադրություն դարձնենք։ Այդ նեղ մանկությունից հետո իր ազնիվ եւ մաքուր հոգու տեր Միքայելը գրեթե երջանիկ էր, ասում է գրողը, այսինքն երջանկություն գտավ։ Եվ ահա մի օր էլ անցնում էր Պորսո մեծահարուստների փողոցներից մեկով եւ մի կին արցունքախառ աշկերով կանչեց նրան։ Եվ Ռաֆայելը կարծում էր, թե ձուկ է ուզում առնել, բայց կինն ասավ, որ հետևի իրեն։ Եվ բարձացավ երկրորդ հարկ եւ տեսավ, որ իրեն գրեթե տարիքակից մի երիտասարդ է պառկած անկողնում, հյուծախտից մաշված եւ իր վերջին օրերն էր ապրում եւ ասում է քահանան էլ կողքն էր, այսինքն նորից եկել է վերջին թոշակը, վերջին հաղորդությունը տալու քահանան։ Եվ չի ճանաչում։ Հիվանդը նշան է անում, որպեսի Ռաֆայելը մոտենա իրեն։ Մոտենում է եւ ասում է չճանաչեցիր ինձ։ Եվ հանկարծ Ռաֆայելը ճանաչում է իր խաղընկերոջը, որը որ այդքան հյուծվել էր, մաշվել էր անճանաչելիության աստիճան, տարիքակից, ասում է միթե այս դու ես, ինչ է եղել քեզ։ Եվ այդ խաղընկերն ասում է ես քեզ կանչել եմ, որպեսի դու ինձ ներես։ Ինչու քեզ ներեմ, հարցնում է Ռաֆայելը, ինչ ես արել, որ ես քեզ ներեմ, իմ հանդեպ դու իմ խաղընկերն ես։ Եվ ասում է, որ սիստեմատիկ ինքն էր, որ լուցկի եւ սիգարետ էր գողանում Ռաֆայելից։ Մի պահ պատկերացրեք, ամեն ինչ ցնցվում է նրա մեջ։ Ահա հասել է այն օրը, որ իր ամբողջ կյանքում ինքը երազել էր։ Հասել էր այն օրը, որ պետք էր վրեժն առնի, գտել էր այդ մարդուն եւ այս բորբոքվածության ցասումի մեջ ձեռքը բարձրացնում է, որ մի զարկով իր վրեժն առնի։ Եվ գրողն ասում է, որ քահանան բռնեց Ռաֆայելի ձեռքը եւ Ռաֆայելը մի պահ հետ գնալով խորհեց եւ նայեց իր ընկերոջը եւ ասեց. «Ներում եմ քեզ, աղբարիկս, եղբայրս, ներում եմ քեզ»։ Եվ ասում է թաց աշկերով դուրս եկավ փողոց եւ փոխանակ ձուկ, թարմ ձուկ գորալու, կանչում էր թե լուցկի եւ սիգարետ։ Եվ մարդիկ ծիծաղում էին նրա կատակի վրա, չիմանալով հոգու ալեկոծությունը։ Ահա, սիրելիներ, այս պատմությունը, որը որ մեզ ներկայացնում է Երուխանը, գերագույն ներում իր նովելի մեջ, մեզ ցույց է տալիս մեր կյանքի մի հետաքրքիր հոգեբանական երևույթ։ Եթե մենք դատելու լինենք պահերով, մեր կյանքը եթե մենք դատելու լինենք դրվագ առ դրվագ, մենք պետք է ասենք, որ Ռաֆայելը ինչ դժբախտ է, եւ պետք է ասենք, որ այդ մեծահարուստի տղան, որի որ անունը կներեք չեմ հիշում, բայց ամեն դեպքում պիտի ասենք, որ այդ մեծահարուստի տղան էլ երջանիկ էր։ Սակայն կյանքը պետք է տեսնել եւ նայել եւ դատողություններ անել իր ամբողջ ընթացքի մեջ։ Եվ ուրեմն մենք էլ մեր կյանքի դրվագները, եթե մենք հիշենք
Եթե մեր կյանքը հիշենք, մենք կասենք, որ այո, ես այն ժամանակ Աստծո դեմ ըմբոստացել էի։ Եղել են դրվագներ, երբ որ մենք ասել ենք, որ ուր ես Աստված, երբեք չհարցնելով, թե բա ես ուր եմ, արդյոք ես Աստծո մոտ եմ։ Մենք հարցրել ենք, արդյոք Աստված մեզնից հեռացել է, երբեք չհարցնելով, արդյոք մենք ենք հեռացել Աստծուց։ Եվ եթե այդ դրվագով մենք նայենք, մենք դժբախտ պիտի լինեինք։ Բայց տարիների բարձունքից, տարիների փորձից, երբ որ մենք վերստին նայում ենք այդ դրվագներին, մենք տեսնում ենք Աստծո նախախնամությունը։ Մենք տեսնում ենք այն լուծումը, որ Աստված մեր կյանքի մեջ տվել է, եւ կանգնում եւ ասում ենք, այո, եթե այդպես չլիներ, ես Աստծուց ամբողջությամբ հեռացած կլինեի։ Եթե այդպես չլիներ, ես կայացած չպիտի լինեի, որովհետև գեղեցիկ ամանները կրակի մեջ են թրծվում, ուժեղ եւ պինդ սրերը կրակի մեջ են թրծվում եւ կոփվում, այդպես էլ մարդը։ Եվ ուրեմն, սիրելիներ, չնայենք մեր կյանքի դրվագներին, որպեսզի չհուսահատվենք։ Հասկանանք, որ այս կյանքի այդ դժվարին դրվագի մեջ Աստված մի նախախնամություն ունի մեզ համար, որ հետո պիտի հասկանանք։ Եվ մեզ համար կա եւ մնում է մի պարզ բան այդ դրվագի մեջ։ Փոքրի մեջ հավատարիմ լինել։ Այդ դրվագում, այդ պահի մեջ Աստծուն լինենք հավատարիմ եւ պատվիրանազանց չլինենք։ Իսկ հետո Աստված իր հավատարիմներին չպիտի թողնի երեսի վրա։ Ինչպես որ առակողն է ասում, մանուկ էի եւ ծերացա եւ չտեսա, որ ազնիվ արդարին չտեսա հաց մուրալիս, կամ նրա զավակին անտուն չտեսա։ Նույն կերպ է, եթե մենք վերլուծենք Ռաֆայելի կյանքը այս պատմության մեջ, պիտի տեսնենք, որ ազնիվ հոգուտ էր, մաքուր սրտիտ էր այս երեխան, չկորցնելով իր ազնվությունը եւ մաքրությունը, Աստծուց ողորմություն գտավ իր կյանքում հանդարտություն գտնելու, հանդարտություն եւ խաղաղություն ժառանգելու։ Գրողն ասում է, նա գրեթե երջանիկ էր։ Իսկ նրա խաղընկերը, որը որ սովոր էր գողության, ինչպես որ ասեցի, գրողն ասում է, թե մանրակերտն էր նենգ մարդու, մանրակերտն էր այն մարդու, որը որ բոլորին օգտագործում է եւ բոլորին իրեն համար աստիճան է դարձնում եւ հասարակության համար չարիք է դառնում։ Այս երեխային էլ Աստված կարճացրեց նրա մեղանչելու ժամանակը։ Չթողեց, որ այլևս մեղանչի։ Թերևս հիվանդություն տվեց, որպեսզի ինքն էլ մի քիչ մտածի իր արած մեղքերի մասին։ Եվ սրանով իսկ սա եղավ այս երեխայի համար մեծ ողորմություն։ Եվ մենք, որպես ծնողներ, մեզ համար մի մեծ դաս եղավ սա, որպեսզի իմանանք, թե ինչի մեջ ենք խրախուսում մեր զավակներին։ Այսօր մենք, այո, ցավոք սրտի մեծամասամբ մեր զավակներին դաստիարակում ենք այդպես, որպեսզի մեծանալով դառնան կյանքի մարդ, աշխարհի մարդ, այնինչ քրիստոնեությունը ասում է, որ աշխարհի վրա մենք օտարական ենք, այսինքն աշխարհայինը, աշխարհի մտածելակերպը մեզ համար օտար է, եւ ուրեմն մեր զավակներին էլ այդպես դաստիարակենք, որ ոչ թե կորցնեն հոգու խաղաղությունը, ազնվությունը եւ դառնան հասարակության չարիք մեծանալով, չքաջալերենք նրանց իրենց մանկական անմեղ թվացող չարիքների մեջ, այլ դաստիարակենք, որպեսի վաղը, երբ որ մի բան պատահի, չասենք ինչու այսպես եղավ, եւ երբ որ մի բան պատահի, մենք հետ դառնանք, նայենք, մի բան պատահելուց հետո համբերություն ունենանք եւ հետագայում արդեն տարիների փորձով նայենք այդ մի բան պատահելու օրվան եւ Աստծո մատը կտեսնենք։ Ուստի եւ սիրելիներ, թող Աստված մեզ իմաստություն տա։ Իմանանք, որ Աստված ինչ է, որ անում է, բարիք է անում։ Եվ իմաստություն տա, որպեսզի այդ բարիքը տեսնենք։ Մեր կյանքը չդատենք նեղ դրվագի մեջ հուսահատության պահին։ Մեր կյանքը այդ հուսահատության պահին դատենք այնպես, որ հետ նայելով, թե ինչու հասա ես այստեղ, հետ նայելով եւ դատելով,
եւ հուսահատության պահին հիշենք Աստված մեր վրա մեծ բեռներ չի դնում։ Հավատարիմ լինել փոքրի մեջ, սա է մարդու կյանքը, եւ պատվիրանազանց չլինել, որում որ թող Աստված մեզ ուժ տա, որի մեջ թող Աստված մեզ զորավիգ լինի, որում որ թող Աստված մեր փոխարեն պատերազմի չարի դեմ, մարդկության փրկության թշնամու դեմ, եւ մենք էլ Աստծուց ողորմություն խնդրելով եւ ողորմություն գտնելով անցնենք մեր կյանքի ընթացքը դեպի երկնային խաղաղ նվահանգիստ։ Այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։